Այս ժողովուրդը բացառիկ էության տեր ժողովուրդ է։ Նրա էության մեջ բացահայտվում են այնպիսի հատկանիշներ, որոնք չես հանդիպի ուրիշ ժողովուրդների մեջ։ Նա իր կորիզի մեջ հանճարեղ է, բայց որպես տեսակ, որպես կերպ հայը աստվածաթուր է և պատահական չէ, որ մենք հայերս առաջին են գնաց է Հիսուսի հետևից։ Բայց հիմա մի տեսակ, և իր խորքերում նա կթասիրդ է հայ ժողովուրդը, և հիմա մի տեսակ չարություն կա, զայրացել է ժողովուրդը, որովհետև անհեթեթ օրերի մեջ, այս սոցիալական ծանր վիճակի մեջ ժողովուրդը մի տեսակ չարացել է, բայց դա անցողիկ շրջան է, այդ բոլորը կանցնեն կգնան։ Եվ Աստծո պարգևներից ամենասուրբ պարգևը իմ կարծիքով սերն է և կյանքը։ Այդ երկու, ուրեմն, մեր գոյատևության կշերտի այդ երկու նժարներով է պայմանավորված, ուրեմն, հրաշքների ծնունդը։ Եվ որ այդ երկու նժարները համբուրվում են, ընտանիքում երեխա է ծնվում։ Եվ երբ որ երեխա է ծնվում, կազմավորվում է ընտանիքը, իսկ ընտանիքը դա պետության դիմանկարն է պարունակում իր մեջ։ Թող լինեմ անդուր, թող լինեմ տգեղ, թող լինեմ փոքր, բայց թող սեփական դեմքս ունենամ, այն դեմքս, որտեղ կավե դարերում շարմախ լույսերի կապով շաղապվել, գոյատ տևերում, վզումներում ինքնատիպության հրով է տաճվել։ Եվ իմ ծնունդը ուշխարն է եղել մատ Աստծո, սկիզբ է արել նրա դրախտում, վայելել բոլոր նախերգանքները հողեղեն սիրով, ու ցուցադրական առասպելներից, հեթանոսական կուրքերի բոկուց եկել հասել է Սուրբ Քրիստոսին, հասել է Գյումրի, Կարսեցի հորս, որ մորս գտած քնքուշ մի սիրով, դաշինք է կապել սրտի գորովով, շարունակելու ժառանգությունը նախապապերիս։ Պատմում են, որ ինձ ծնվելու օրը եղել է աղոթք ու ժամերգություն, և մեր յոթ վերքի լուսավոր գրքում խաչով տնկել է ինձ մի քահանա, որ ունեցել է դեմքը Մաշտոցի ու Կոմիտասի, ձայնով է շաղել օրհնակից վրա։ Թող լինեմ փոքր, թեկուզ մեծ այսպես, բայց լինեմ թող ես, ես, որ նման չեմ այդ փողագնդում ոչ մի ուրիշին, ոչ իմ գրելու ու այգուվենով, ոչ իմ մայրենի լեզվի բարբարով, ոչ հարնվածքի ծավքերով իմ բարդ, ոչ լերնաչարի սկեցվածքով հապարդ, ես անմատներով կապված եմ հանուց իմ նախիներին։ Մեր ողի գույրն է իմ ձեռքերի մեջ, քարերի գույնը աչքերում իմ խաշ, ես շատ եմ նման մայր հայրենիքից, անգամ իմ դժվար կենսագրության։ Ինձ կտակել են հարուստ մի անցյալ, ու գալիք մի մեծ, որ ես ունենամ ուշ ու իրավունք, ունենամ դեմքս, ձայնս սեփական թագով, խնջույքինս դեր ժամանակների նշանակում, և հավերժության սիրահար ձեռքով բոլոր մատներս այնպես զարդարել ինքնատիպության մատանիներով, որ դառնալ հաստը համտերության։ Մետաքսեն անպայման տաղանդավոր է, տաղանդավոր բանաստեղծուհի, և բանաստեղծուհու տաղանդավոր լինելն առաջինը գնահատել է պարույր սևակը 1957-ին, երբ նոր էր լույս տեսել նրա բանաստեղծությունների առաջին գիրքը։ Մետաքսեն Շահավետ առանձնանում է այն գրական սերնդից, որին պատկանում է։ Նրա լավագույն բանաստեղծություններում կա ամենագլխավորը բանաստեղծի համար, սեփական աչք, ինքնուրույն ձայն, մտքի և հույզի անմիջականություն, ես կասեի աղջկական կանացի անմիջականություն։ Ես չեմ կասկածում,
որ հայ տաղանդավոր բանաստեղծուհիներն ի դեմս մետաքսեի, կտեսնեն մրցակցի, որն ունի այն, ինչից կարելի է զգուշանալ. Մետաքսեն իր լավագույն բանաստեղծություններում հիմա էլ ցույց է տալիս իր ճանկերը. Ես մեռնում եմ ամեն գիշեր վերածնման նոր հույսերով, դեռ մեռնում եմ մահովան մեր եւ այդ մահս երազեցով, բայց աշխարհը նույնն է մնում, մեռնող ամեն արցունքն է ցող, մեռնող ամեն գիշերն անհուն առավոտ է շողշողացող, նույնն են մնում աստղուլուսին, ես էլ նույնն եմ մնում կարծես, միայն ինչ որ մեկն իմ մասին աստղերից է շշնջում քեզ, թե աշխարհում դեռ կա մի կին, որ մեռնում է ամեն գիշեր, և համբարձված ծրահոգին շաղ է տալիս աշխարհում սեր։